ձեր ցավը տանեք։ Կլինի ձեր ցավը տանեք։ Ինչա նշանակում սա։ Ասենք ինչա նշանակում, չեմ հասկանում։ Նշանակում ու կարող պատասխանի իմ հարցերին։ Ժամը մենք սպասում ենք արդեն։ Ինչն է պատճառը, չեմ հասկանում։ Պատճառը կարող եք ասել ինձ։ Նիկոլ Փաշինյանն է գալու այդ։ Նիկոլ Փաշինյանը ժամը քանիսին է գալիս։ 9-ից հետո, բայց ժամը 8-ից հա։ Թողեք միջև գնանք, բան կլինի։ Մենք ժամանակ չունենք, ես առավոտ եկել եմ դրա համար, որ գնամ իմ հարգանքի տամ գնամ։ Աշխատանքի եք գնալու։ Այո, Ամեն տարի այս ժամին եք գալու։ ամեն տարի։ Սա արդեն 54-րդ տարին է, որ ես գալիս եմ։ Իսկ ձեզ բան ես չեմ տեսել, սա ինչ է նշանակում։ Առաջին անգամ Անցյալ տարի է չլսին, բայց տարի։ Ես հիմա գնում եմ։ Հիմա գնում եմ, ով ուզում է թող ինձ դեմ առնի։ Ընկերներ կներեք ինձ, ես գնամ։ Ձեր ցավը տանեմ։ Ախպերս լս ինչ եմ ասում։ Արի մի մանարը, թող ես գնամ։ Գնդապետ ես, թող գնդապետ ես։ Ապեր ցավը տանեմ, ես գործ եմ գնալու, հասկանում ես։ Մարդ Միքայելյան, ոնց դիմացած։ Շատ ուրախ եմ, Մարտիրոսյան, Վազգեն։ Պարոն Մարտիրոսյան ջան, այս պահին պետական արարողակարգը տեղի ունենա։ Հա, ցավը տանեմ, բայց ինչքան չեմ ասում, մերեմ ջան, դու ինձ կարաս պատասխանես, ցավը տանեմ։ Ուզում եմ պատասխանեմ, չեք։ Դե պատասխանել, լավ։ Ժամանակավորապես հարգելի քաղաքացիներ, դադարեցված է։ Բայց Այդ մասի բոլոր ժամանակներում էլ եղել է հարգելի քաղաքացի, բայց եղել է։ Ես այս ժամին բարձրացել եմ, ոչ մի խոչընդոտ չի եղել։ Ոչ մի Ես ձեզ խնդրում եմ ու ասում ժամը 10-ին եղել։ ժամանակավորապես հոսքը դադարեցված է, պետական արարողակարգը, հարգելի քաղաքացիներ։ Այդ սխալ ու ճիշտ է չեմ, օրենքով սահմանված կարգով մշակված է այդ ձևը։ Մի քաղաքականացեք այս օրովերի խնդրում եմ։ Ես քաղաքացիական մի ոչինչ Ծնողների իմ պապիկ տատիկի շիրիմին հարգանքի տուրք մատուցեմ։ Պարզապես խնդրում եմ ձեզ ժամանակավորապես հոսքը դադարեցված, ասեցի մինչև 10-ը։ Բայց ինչի։ ես Դե ասում եմ ինչի համար, ախր Ժողովուրդ ջան, Որտե Փաշինյանն ու իր թիմակիցները վերևում են, պետական արարողակարգ են ասում։ վերևում են։ Բայց մինչև 9-ը ես արդեն անցած գնամ աշխատանքի։ Այո։ Ես մինչև ժամից հետո 9-ից հետո արդեն կարող եմ գնամ իմ աշխատանքին։ Թևից ով է պատասխանատու։ Խնդրում եմ տեղյակ պահեք, որ ժողովուրդը ուզում է բարձրանալ։ Խնդրում եմ մեկի հետ Կարող ես էլ արկել են, էլ չկարանամ գալ։ Խնդրում եմ մեկի հետ կապվել։ Ես գնում եմ։ խորին հարգանքով ձեր բոլորին։ Ես էլ եմ հարգում քեզ տղա ջան։ Ես ընդհանրապես Դե 7:30-ից հավաքվում ենք, որ գանք այստեղ, բայց sense բան չեմ տեսել։ Հատուկ եկել ենք, որ ոչ արարողակարգերի խանգարենք, ոչ էլ ասենք լիքը մարդ լինի։ Երեխաների հետ ուզում ենք քայլենք։ Չի կարելի պարզապես։ Իկե ժամ չի, ժամը 10-ն է ասում։ Մի ասենք էլի ոչինչ։ Ախր հենց այդպես եք ասում, ինչ է ոչինչ։ Ինչ է ոչինչ։ Ինչը ոչինչ, ժամը 10-ին գնանք, որ ժամը 9-ին, հիմա ժամը 8-ն է, դեռ նույնիսկ այստեղ չի այդ մարդը։ Ինչը ոչինչ, ինչը կտանենք, մեռանք տանելով, ինչը տանենք։ Հա, ամեն ինչին ասում եք ոչինչ, ամեն ինչը։ Ինչ է ալնելու։ Ամսուկեսից հետո էլի ապրիլի 24 չի լինելու։ Լինելու է։ Ով ասեր չի լինելու։ Առաջին անգամ տեսնում մուտքը փակ է։ Մուտքը փակ է։ Ապրիլի 24-ին Ծիծեռնակաբերդի մուտքը փակ է։ Նոնսենս։ Հետո ասում եք մի քաղաքականացեք, ոչ չքաղաքականացնես։ Հենց հիմա դու քաղաքական ակցիա եք անում, սիրելի ոստիկաններ եւ սիրելի ազգային անվտանգության ներկայացուցիչներ։ Կես ժամ առաջ փակեք, որ ոչ մարդ չկան։ Ուրա, բայց ձեր վերադասը ուրա, որ մեզ կոնկրետ ապացուցեն, ինչա կատարվում այստեղ, որ օրենքով, որ սահմանադրական օրենքով։ Երեք ասում են հայտարարությունը տարածվել է հեռուստատեսությամբ։ Տարածվել է, թող SMS-ներով ուղարկեն, սա պետական ծրագիր է, այսօր պետական օր է։ Այ քեզ բա թող SMS-ներով տարածեն, ինչի չեն տարածում։ Ասում են հեռուստացույցով այդ մասը։ Ես չեմ նայում, չունեմ հեռուստացույց։ Թող SMS-ներով բոլոր քաղաքացիներին ուղարկեն, ոնց որ բոլորին ասում էին, ձեր անունները գրեք ապրիլի 20-ին, 24-ին, 2020 թվականի։ Ձեր անունները գրեք, SMS-ներով ուղարկեք, որ ձեր անունները դնենք։
Էսին որտեղ ենք ապրում, բախի SMS-ներով չեք ուղարկում։ SMS-ներով մի բան ուղարկեք, մարդիկ չգան։ Հո բոլորը քաղաքականացված չեն, դե զզվեցրիկ էլի, ինչքան կարելի է։ Փողոցները փակ, էսի փակ, էլի փակ, ասում ես լավ, մի օր։ Ուղղակի հանգիստ ապրես։ Ապրելու ապրիլ է։ Դրա մասին է, հիմա դուք էլ չեք թողում հանգիստ մարդիկ ապրեն։ Ուզում եք քայլեն։ Իհարկե կծիծաղան, բա ինչ կանեն։ Իհարկե ծիծաղալու է այս ամեն ինչը։ Հարգելի հետևորդներ, ես նշեմ, որ ծիծեռնակալը բերդ տանող մուտքերի մոտ այս պահին լարված իրավիճակ է, քաղաքացիները չեն կարողանում բարձրանալ ժամը 8-ից առավոտյան այդ իրավիճակն է, հիշեցնեմ, որ ոստիկանությունը պարզաբանեց, պետական արարողակարգով է պայմանավորված, բայց քաղաքացիների համար անհասկանալի է, թե ինչու իրենք չեն կարող թեկուզ փոքր-փոքր խմբերով առաջանալ Արարողակարգ է սպասվում ժամը 9-ին Չեմ կարող կնան երեխեք։ Հա? Հեռուստացույցով ասել եմ։ Սպասեք են անկյունի վրա, հեսա կհասկանա։ Մի րոպե։ Հարգելի սպասեք ընդեր, են անկյունը սպասեք։ Ներողություն, ես կարամ քաղաքապետանը։ Հասկացա, են անկյունի վրա մի րոպե սպասեք։ Ուրեմն ստեղի նոր վայեկած ժողովուրդ ջան, աշխատանքի մեկնող բոլոր ժողովրդին բարձացեք, մոտեցեք ստեղ աստիճանների մոտ, ընդեղ արդեն հերթատող ոստիկաններ կա, կզեկուցեն կնաս կբարձան։ Ես կարող սիքնամ պակ։ Մայրիկ ջան չեն տալի։ Լավ բախտում։ Ո՞նց ասեք, որ մեկին ոնց համոզեք։ Շամում ու գործի կրիվնամ։ Ինչքան Ուզում եք ծաղիկները կարող եք միտեղ։ ես մուսում տնին նագոնու իսուտքնա կրևես։ Մասիֆը եկելում ատոբուսնա ինցյունարի։ Սունկան պոկել է։ Ստիպված գնում եք չեք կարող։ Չեմ կարող, պարզա։ Եկել եմ շուտ։ Նշեմ, որ այստեղ քաղաքացին միջև 10 ասաց։ Նայ, ալապ եկել ատոբուսը։ Սունկան կտրել եմ։